Բարի առավոտ եւ ողջույն բոլոր նրանց, ովքեր միանում են մեզ Փան Արմենյանի եթերում, մենք շնորհակալ ենք ձեր ընտրության համար ու ողջունում ենք մեր բոլոր հեռուստադիտողներին։ Ինչպես միշտ առավոտը մենք սկսում ենք հետաքրքիր նորություններով, ոգեշնչող պատմություններով եւ իհարկե կարևոր դրվագներով, որոնք առանձնացել են կամ օրվա լրահոսում, կամ առասարակ այս օրերին մեզ յուրաքանչյուրիս հետաքրքրում են։ Այսօր արդեն մարտի 10-ն է, աշխատանքային շաբաթը կարծես կիսվում է, չորեքշաբթի է, վստահ եմ դուք արդեն պատրաստել եք ձեր 1 գավաթ սուրճը կամ 1 գավաթ թեյը լավագույն տարբերակում ու պատրաստ եք առավոտը սկսել հետաքրքիր։ Ծրագրի առաջին հատվածում մենք ունենալու ենք մի հետաքրքիր տեսակապի հնարավորություն, զրույց մի կնոջ հետ, ով իր մասնագիտական ծառայություններով, բժշկական փայլուն գիտելիքներով այս ընթացքում իհարկե իր գործընկերների հետ միասին Միացյալ Նահանգներից ժամանեց Հայաստան օգնելու համար պատերազմից հետո վիրավոր հայ զինվորներին ու քաղաքացիական անձանց։ Դոկտոր Աննա Կուլիջյանը այսօր մեզ հետ կապի մեջ է, Միացյալ Նահանգների ամենահայտնի բժիշկներից մեկը, նաև Scripps Green Hospital-ի օնկոլոգիայի բաժնի ղեկավարը։ Բարի առավոտ, դոկտոր Կուլիջյան, շնորհակալություն մեզ հետ կապ հաստատելու համար։ Եվ շնորհակալություն այն աշխատանքների համար, որ դուք անում եք մեր ժողովրդի ու մեր ազգի համար, անում առանց որևէ փոխադարձ սպասելիքների, այլ պարզապես իհարկե ձեր պարտքն եք անում հոգու, խղճի ու նաև ազգի նկատմամբ։ Մի փոքր կխնդրեինք պատմել, թե ինչպես կոորդինացվեցին ուժերը, ինչպես ձեր գործընկերների հետ միասին դուք մեկնեցիք Հայաստան ու սկսեցիք անել վիրահատություններ պատերազմի արդյունքում վիրավոր հայ զինվորներին։ Շնորհակալություն, իհարկե դժվար է բոլոր ազգի համար եմ երևի խոսում, ինչքան ծանր րոպեներ անցանք, իհարկե տղաները, որոնք կորցրեցին իրենց ընկերներին, որ իրենք շատ վատ վիրավորություններով վերադարձան Հայաստան եւ այս րոպեներին իհարկե բժիշկները բոլոր աշխարհի, թե հայ, թե ոչ հայ, միացման ինչ-որ մի մտքով ինչպես կարող ենք օգնենք, որպեսզի այդ վնասը, որ արդեն սարսափելի վնասը, որ արդեն եղել է, ինչպես մենք կարող ենք կանխենք շարունակությունը, եւ թե հայ բժիշկները Հայաստանից, թե դուրսից փորձեցին միացնել այդ ուժերը, կողմ դնելով լեզվի տարբերությունը պատրաստման ինչ-որ սովորելի, ինչ ենք սովորել եւ ինչ ձև ենք մոտենում բժշկության, թե Եվրոպայում, թե Ամերիկաներում եւ միանալ այդ աշխատանքի վրա եւ մի խումբ բժիշկներ ստեղից մի քանի անգամ արդեն գնալով Հայաստան միացան այս վերջի trip-ի ժամանակ, որպեսզի կարողանանք հասկանանք ինչ կարող ենք անենք այն կոտրվածքների եւ վնասվածքների, որ արդեն չեն լավացել, որտեղ երևի կարող ենք ասենք 50-60%-ը արդեն լավացել են, բայց կան ինչ-որ դժվարումներ, որոնք միասին ուժերով կարելի է բուժել, ինչ կարող ենք անել այն տղաների համար եւ պացիենտների համար, որոնք արդեն ունեցել են այդ amputation-ները եւ ինչ կարող ենք անել այն տղաների համար, որ եթե մենք ներքին ինչ-որ պրոթեզավորումներ չանենք, իրանք էլ կունենան delayed amputation, ավելի ուշացված եւ այդ խումբը շատ կարեւոր է ստեղծել հիմա, որովհետեւ այդ որոշումները կարող են փոխել ապագայի տղաների բարելավ վերադառնալու դեպի physical activity եւ իրանց կյանքերը։ Դոկտոր Կուլիջյան, մենք բազմիցս խոսել ենք մեր եթերում ձեր մասին, այսօր ուրախ ենք, որ հնարավորություն ունենք տեսակապի, բանն այն է, որ ձեր բոլոր գործընկերները ու ոլորտի փորձագետներ նշում են, որ հատկապես վերականգնողական վիրաբուժության պարագայում, պրոթեզավորման պարագայում ձեր գիտելիքները շատ հազվադեպ գիտելիքներ են Միացյալ Նահանգներում եւ դուք կարողանում եք իսկապես հնարավորինս ճկուն դարձնել պրոթեզավորումը եւ առավել ֆունկցիոնալ։ Մի փոքր կխնդրեի պատմել այդ մասին, թե ինչպիսին է ձեր մասնագիտական բեքգրաունդը, անցած ճանապարհը եւ ինչով է կարեւոր, որպեսզի Միացյալ Նահանգների մասնագետները մեկնեին Հայաստան։ I think շատ ճիշտ հարց եք բարձրացնում եւ կներեք երբ խառնում եմ ուրիշ անգլերեն բառեր։ Այդ specialty-ն, որ կազմվել է հայերեն բառեր տակավին չունի եւ հույսով եմ մենք կստեղծենք դա միասին։ Մենք կարողանում ենք այս տարբեր աշխատանքներ են կատարվել Շվեդիայում սկսած եւ հիմա Ամերիկայում, ոնց մենք կարող ենք միացնենք մարդու սկելետոնը էքսոսկելետոնի հետ, այդ
ապագայի կինոներում, որ մենք տեսնում ենք, ոնց մենք կարող ենք ստեղծենք այդ bionic իմպլանտները միանալ ոսկորին։ Ոչ բոլորի համար է դա կարևոր, պացիենտները կան, որ շատ լավ են քայլում եւ այս հասարակ պրոթեզների, բայց մենք այսօր աշխատանք դրեցինք այն տղաների համար, որոնք մեզ կարծում ենք մեր based on our experience, դժվարություն են ունենալու քայլել հասարակ պրոթեզավորումների վրա։ Եվ այս տիպի ժամանակ մենք այդ տղաներին հանդիպեցինք, բացատրեցինք ինչ է այս նորույթը Իրանից ներկայացնում եւ ոնց ենք մեր թիմը, սա միայն ես չեմ, սա իսկապես մեծ աշխատանք է կատարվում թե թերապևտների հետ, թե psychologist-ների հետ, թե rehab physician-ների հետ Հայաստանում եւ արտասահմանում, որպեսզի այս տղաներին բերենք ճիշտ մոտեցման, որ իրանք հասկանան ինչ են իրանք հիմա ստանում հասարակ պրոթեզավորումից եւ ինչ կարող են ստանալ, երբ որ իրանք մարմինը կպած լինի այդ պրոթեզներին, այն ձևով, որ բոլոր այդ էներգիան, որ իրանք մարմինը ծախսում է քայլել պրոթեզների վրա, չկորի այդ կուլտիպրիոմնիկի վրա, մասը, որը կպցնում է հասարակ պրոթեզները մարմնին։ Այդ տարբերությունն է եւ ոնց մենք կարող ենք դա միացնել ներվերին եւ մկաններին։ Շատ դժվար է գտնել մարդկանց, որոնք պատրաստ են եւս մի վիրահատություն տանել, շատ դժվար է իրանք հիմա սարսափելի տրավմա են անցել, հիմա նորից վիրահատություններ, որտեղ իրանք մարմինի ինչ-որ մի մասը կորել է, դա շատ սարսափելի տրավմա է, պետք է հասկանալ, որ սա մի օրվա աշխատանք չի, սա պատրաստում է, մենք սկայպով ենք հանդիպում, թե իրանք բժիշկների հետ, թե պացիենտների հետ, որպեսզի շարունակենք աշխատանքը եւ հասկանանք, եթե հուլիսին իրանք պատրաստ կլինեն։ Մենք պատրաստ ենք գնալ թիմով այն ժամանակ, երբ որ տղաներին լավ կլինի եւ դա է դժվար հասկացնել I think on TV ինչքան տարբեր մասնիկներ կան, որպեսզի կարողանանք բերենք այս նոր տեխնոլոգիան եւ պատրաստ լինեն պացիենտները, որտեղ իսկապես շատերի համար հնար ինչ որ հնարավորություն է։ Կապը այս պահին ընդհատվում է, հիշեցնեմ, որ դոկտոր Գուլիջյանը իր գործընկերների հետ միասին Հայ-ամերիկյան բժիշկների ասոցիացիայի եւ տեղական տարբեր մասնագետների հետ մեկնել է Հայաստան, կատարել մի շարք վիրահատություններ, որոնք չափազանց կարևոր են։ Այժմ արդեն երկրորդ փուլն է, մոտ ապագայում նրանք պատրաստվում են կրկին մեկնել կատարելու համար վիրահատություններ։ Դոկտոր Գուլիջյան, չափազանց վստահ եմ, որ դժվար է եղել նաեւ ձեզ համար ընտրել թե որ տղաներին պետք է ցուցաբերել օգնություն։ Վստահ եմ, որ ցանկությունը բոլորին օգնելն է, սակայն հնարավորությունները խիստ սահմանափակ։ Այդ առումով ինչ սկզբունքով են կատարվել ընտրությունը, թե որ փաստորեն տղաներին վիրահատել եւ ում օգնություն ցուցաբերել։ Շատ շնորհակալություն այդ հարցի համար, որտեղ ես ուզում եմ, որ մարդիկ հասկանան եւ նույնիսկ կարողան դիմել մեզ, եթե ուզում են, որ մենք ինչ-որ մի պացիենտին նորից նայենք, եթե պրոգրամի համեմատ է։ Մենք փորձում ենք ընտրենք այն տղաներին, որոնց ոտքերը կամ ձեռքերը կտրված են շատ կարճ, որովհետեւ դրա վրա հնարավոր չի հագցնել այդ կուլտիպրիոմնիկ պրոթեզը ընկնում է, շուռ է գալի։ Բացի դրանից իհարկե իմանալով ինչքան դժվար է, եթե 2 կամ 3 կողմնույթ է կտրվել, ինչքան դժվար է դա ավելի քայլել 2 կոտրված 2 պրոթեզի վրա կամ 2 ձեռք չունենալը եւ այդ առաջնական պրինցիպով ընտրելով նրանք, որոնք մենք գիտենք չեն կարող ապրել նորմալ կյանք կամ մոտ նորմալ կյանք պրոթեզների վրա, մենք սկսում ենք ծրագրամը դրանցից, իհարկե ապագայում հույսով եմ մենք կարող ենք լայնացնել ծրագրամը եւ ավելի տղաներ կարող են օգտվել այս տեխնոլոգիայից, բայց իհարկե խնդրում եմ, եթե դուք ինչ-որ մեկին հաշվում եք, որ մենք չենք տեսել եւ մենք մեծ հաճույքով ուզում ենք իրենց անունները լսենք, մեզ գրեք եւ մենք իրենց կմիանանք Skype-ով եւ նույն ձևի կտեսնենք իրենց։ Դոկտոր Գուլիջյան, ես կարդում եի ձեր կենսագրությունը ու շատ ոգեշնչող մի հանգամանք ինձ համար ես առանձնացրեցի, դուք որոշել եք դառնալ բժիշկ եւ այս մասնագետը ձեր հոր պատմությամբ, երբ 88-ի երկրաշարժից հետո ձեր հայրը երեխաների է բերել Տորոնտո եւ օգնություն ցուցաբերել ու այդ ժամանակ ձեզ համար այսպես երազանքի մասնագիտություն է դա եղել, այսօր նույնը անում եք դուք մեր ազգի հաջորդ արհավիրքի ժամանակ, ահավասիկ երկրաշարժից հետո սա ամենամեծ արհավիրքն է, որ եղել է մեր ժողովրդի համար ու փաստորեն սա ինչ որ առումով նաեւ սիմվոլիկ է ձեզ համար։ Գիտեք Դուք այնքան ճիշտ եք, ես իսկապես դառա բժիշկ միայն նրա համար, որտեղ ես որոշեցի, որ մի բան է պետք անել, որ չկտրել տղաների կամ աղջիկների կամ որևէ
մի մարդու ոտքերը, որտեղ դա սարսափելի փոփոխություն է մարդու կյանքի մեջ եւ ինչ որ իրենց հուշերի, հույսերի մեջ։ Եվ այդ երկրաշարժից հետո որոշեցի դառնալ ոչ թե բժիշկ, այլ իսկապես դառնալ ինչ-որ օրթոպեդիկ սպեցիալիստ, որպեսզի կարողանամ կրթեմ այդ օպերացիաները եւ դրա համար ընտրեցի այս specialty, որի մեջ մենք իսկապես այս 15-20-30 տարվա մեջ կարողացել ենք մոտ 90%-ից իջացնել մեր ամպուտացիաները մոտ 10-ից քիչ։ Եվ ես չէի հասկացել ինչքան դա ինձ համար ծանր կլինի այսօրվա օրով վերադառնալ եւ տեսնել նույն ձևի ինչ որ մի սարսափելի քանակ երիտասարդների, որոնք այս սարսափելի amputation-ների կարիքը պետք ունեցան այս պատերազմից հետո։ Ես գիտեմ, որ սա նաև ինչ-որ առումով հետևանք է արագ աշխատելու հայաստանյան բժիշկների և ինչ-որ առումով նաև ոչ այնքան չեմ ուզում օգտագործել սրտացավ բառը, բայց ոչ այնքան ճիշտ օգնություն ցուցաբերելու համար։ Ցավոք մենք պետք է նշենք, որ ամպուտացիայի դեպքեր են եղել, երբ դրանք պարզապես ֆունկցիոնալ չեն այլևս պրոթեզների օգտագործման համար, այսինքն ձեռքերը կամ ոտքերը կտրվել են այնպես, որ այդպես չի արվում կամ դա պետք է անել առավել ճիշտ, չգիտեմ, արդյոք այդ մտավախությունը կար ձեզ մոտ, երբ դուք վերադարձաք Հայաստան եւ արդյոք նկատեցիք այդպիսի դեպքեր։ Ճիշտն ասած ես համաձայն չեմ, որ տակ տեղը նստած կարող ենք ինչ-որ որոշենք ինչ կարող է բժիշկը անել այն րոպեում, երբ որ մարդու կյանքն է վնասված։ Դուք պետք է հասկանաք, եւ որ բժշկության մեջ առաջի բանը, որ մեզ սովորացնում են, կյանքը չվնասել։ Այս երեխաները երբ որ գալիս են արյունաթափ եւ ձեռքը կամ ոտքը կարևոր չէ։ Բացի դրանից, եթե դուք նայեք, նենց չէ, որ մենք հիմա ստեղ ունենք որոշում, որտեղից կտրենք։ Դա այդ որոշումը քեզանից վերցված է, երբ որ քո արտերիան եւ ներվերը վնասած են այն ավելի բարձր, քան թե ոսկորն է երևում։ Դու գնում ես այնտեղ, որտեղ ֆունկցիոնալ կարող ես ինչ-որ կյանք փրկես առաջի հերթին եւ շատ դժվար որոշում է։ Ես չեմ կարծում, որ ինչ-որ մեկը կարող է ասել ճիշտ ամպուտացիա կամ սխալ, որտեղ այն որտեղ վնասվածքն է, որոշել է որտեղ է ամպուտացիան։ Եվ մենք դրա համար կարճ ամպուտացիաները post-traumatic, որը մենք սովորել ենք Աֆղանիստանից կամ հիմա motor vehicle collision-ներից կարողանում ենք պրոթեզավորենք եւ միացնենք exoskeleton-ից։ 10-15 տարի առաջ սա չկար, սա նոր տեխնոլոգիա, որը սկի աշխարհում չկա։ Իսկ մենք բերում ենք դա Հայաստան, որպեսզի հույս տանք։ Չկա սխալ ամպուտացիա, կա ամպուտացիա, որ մենք պետք է սարքենք ֆունկցիոնալ։ Եվ ինձ թվում է միանալով այդ շուրջի կողքը մենք կարող ենք բերենք այս նորմները։ Շատ լավ, դոկտոր, մենք պետք է ընդհատվենք ընդամենը 2-3 րոպեանոց կարճատև դադարով, որից անմիջապես հետո կշարունակենք զրուցել։ Հիշեցնեմ, որ մենք զրուցում ենք հայ-ամերիկյան բժիշկների մասին, հատկապես արվող աշխատանքների պատերազմի ընթացքում պատերազմից հետո եւ այսօր արդեն հաջորդ փուլն է պետք է շարունակել այդ օգնությունը եւ բժիշկները պատրաստ են դա անել սեփական մասնագիտության բոլոր հնարավորությունների տեսանկյունից։ Մենք կվերադառնանք րոպեներ անց, մնացեք բարի լույս հայերի հետ։ Մենք շարունակում ենք բարի լույս հայերը Փան Արմենյանի եթերում, այսօր ուրախությամբ հայտնում ենք, որ պատերազմից հետո բոլոր այն տղաների մոտ, որոնք ունեն իսկապես օգնության կարիք, այդ թիմին պատերազմի ընթացքում միացել է նաև հայ-ամերիկյան բժիշկների ասոցիացիան, բազմաթիվ լավագույն մասնագետները Միացյալ Նահանգների ազգությամբ հայ եւ ոչ միայն, ովքեր մեկնել են Հայաստան, կատարել են վիրահատություններ, պրոթեզավորման աշխատանքներ, այժմ հաջորդ փուլն է միասնական ազգ հեռուստա մարաթոնը, որը Փան Արմենյանի եթերում տեղի ունեցավ ամիսներ առաջ եւ տևեց 12 ժամ, այդ 12 ժամերի ընթացքում ներկայացրեց բոլոր աշխատանքները եւ իհարկե մեր սիրելի հեռուստադիտողների հետ միասին մենք կարողացանք հավաքագրել մոտ գրեթե $1 միլիոն եւ պետք է նշել, որ այժմ այդ աշխատանքները իսկապես կատարվում են եւ մեծ թափով։ Դոկտոր, մի փոքր կխնդրեի, որպեսզի պատմեիք, թե ինչպես մարդիկ կարող են ներկայացնել իրենց բարեկամների կամ իրենց ծանոթների դեպքերը, ովքեր եւս ունեն օգնության կարիք։ Գիտեմ, որ ձեզ մոտ ցանկությունը մեծ է տեղեկանալ բոլորի մասին եւ այդ առումով ինչ կարող են անել մեր հեռուստադիտողները։ Շնորհակալություն, շատ կարևոր հարց եք բարձրացնում, որովհետեւ
դժվար է գտնել բոլորին, երբ որ դու ընդեղես, եթե իրանց բժիշկները չեն բերում իրանց եւ չեն ցուցադրում։ Խնդրում եմ նայեք Eternal Nation website-ի վրա, այնտեղ կա է patient portal, բացի դրանից դու կարող եք ինձ գրեք doctors@Eternal Nation եւ ես կարող եմ օգնեմ ձեզ այդ հարցով, փորձել գտնել այն սպეციալիստներին, որոնք ի համեմատ կլինեն ձեր օրթոպեդիկ պրոբլեմներին եւ ձեր բարեկամների օրթոպեդիկ պրոբլեմներին։ Եվ նամանավան, եթե ինչ-որ amputation-ներ կա, որ դուք ուզում եք այդ osseointegration օպրա պրոթեզի համար գրվեք, որը հուլիսին է այդ պրոգրամը գալու, խնդրում եմ գրեք, որտեղ մենք ուզում ենք ձեզանից լսենք եւ ուզում ենք ձեր հետ հանդիպենք։ Եվ նաև պրոթեզավորման ոլորտի մասին խոսենք, ինչքանով է այն այժմ զարգացած, որքանով ենք մենք կարողանում ամենազարգացած պրոթեզները ապահովել, որոնք տասնյակ հազարավոր դոլարների փաստորեն պատմություն է, եւ նաև կա հաջորդ փուլը, երբ քանի որ այժմ երիտասարդները հիմնականում այնպիսի տարիքում են, որ նրանց մարմինը փոփոխվելու է ժամանակի ընթացքում, այդ պրոթեզները հետագայում նաև փոփոխման կարիք են ունենալու։ Արդյոք մենք ունենք երկարաժամկետ օգնության հնարավորություն այս պահին։ Այո, շատ կարևոր հարց բարձրացրեցիք։ Մի քանի background information կարևոր բաներից։ Պրոթեզները, որոնք հիմա բերվում են Հայաստան, բոլոր խմբերով, բոլոր նաև Eternal Nation-ով առնվում են ամենալավ երկու երևի կոմպանիաներից, որոնք Osser-ն են եւ Ottobock-ը։ Իրենք շատ բարձրագույն իմպլանտներ են ստեղծում տարբեր պետքության համար, պացիենտներ կա, որ ավելի մեխանիկական է պետք, պացիենտներ կա, որոնք ավելի բիոէլեկտրիկ է պետք եւ փոխվելու է դա։ Ինչքան որ պացիենտը լավացնի իր ֆունկցիան, ավելի լավ պրոթեզ հնարավոր է, որ իր ֆունկցիան լավանա։ Պրոթեզների հարցը չի ինձ թվում այդրուպեն Հայաստանում, որտեղ ամենալավերն են բերում, բայց երկու հարց, ոնց է դա միանում մարմնին, եւ դա կախված է պացիենտի անատոմիայից, որովհետեւ հիմա Eternal Nation-ը եւ բոլոր ուրիշ խմբերը բերել են բավական լավ պրոթեզիստներ, որը մեր լավ պրոթեզիստներին սովորացնում են մի քիչ ավելի նորագույն տեխնիկաներ, որպեսզի հեշտացնեն կյանքը։ Բացի դրանից, դուք ասեցիք, ոնց են այս պրոթեզները ապագայում ստուգվելու, որտեղ ամեն 2-5 տարի պետք է ինչ-որ մի փոփոխություն անի։ Եվ դա մի հարցն է, որը մենք պետք է մեզ հարցնենք, արդյոք մենք պատրաստ ենք ոչ միայն այսօր օգնել, բայց օգնել տղաների կյանքի բարելավման համար տարիներ։ Եվ ինձ թվում է մենք պատրաստ ենք, որտեղ մենք ունենք այդ հնարավորությունը այսօր գնալ եւ հանգիստ փողոցներով քայլել եւ աշխատել եւ ստանալ այդ դրամը, եւ եթե մենք զգում ենք ինչ-որ հայություն, պետք է հասկանանք, որ մեր նպատակը պետք է լինի ինչ-որ մի բանով օգնել Հայաստանին եւ եթե այսօրվա օրով դա դրամն է, խնդրում եմ շարունակեք օգնել, որտեղ սա այսօրվա որոշվող հարցը չի։ Այսօրվա ֆոնդը մենք հավաքեցինք, բայց սա ապագայի հարց է, խնդրում եմ, եթե դուք հետաքրքրված եք ինչ-որ ձևի օգնելով մոտեցեք website-ին եւ տվեք give generously. I think it's important to support these kids throughout their life. Դոկտոր նաև հոգեբարոյական մասը այս ամենի, իհարկե ոչինչ չի փոխարինի այն ամենը, ինչ այս տղաները ունեին մինչև պատերազմի սկսելը, բայց ամեն դեպքում, երբ պրոթեզները ֆունկցիոնալ են լինում եւ ճիշտ հոգեբանական աշխատանք է նաև անցկացվում նրանց կյանք վերադարձնելու եւ կյանք կրկին վերաինտեգրելու համար, նրանք սկսում են արդեն մոտիվացիա ունենալ մասնագիտություն ստանալու, կյանքը շարունակելու, ընտանիքներ կազմելու, բնականon նորմալ կյանքով ապրելու։ Իսկ եթե այդ պրոթեզները ֆունկցիոնալ չեն, նրանք այնուամենայնիվ իհարկե կարող են ունենալ բազմաթիվ խնդիրներ, ընդհուպ միջև դա կարող է մի ամբողջ հասարակության, որովհետև ցավոք թիվը մեծ է, թիվ կազմել, ովքեր պարզապես կյանքի լավագույն վայրում չեն գտնվում։ Այ որքանով է կարևոր, որպեսզի այդ պրոթեզները լինեն ֆունկցիոնալ եւ որքանով է կարևոր, որպեսզի այս տղաների հետ անցկացվի նաեւ վերջնական բուժման փուլում հոգեբանական աշխատանք։ Գիտեք, մարդկանց թվում մի օրվա մեջ ամեն ինչ պետք է լուծվի։ Սա տարիների աշխատանք է, բայց առաջի տարին շատ կարևոր է։ Այդ առաջի տարվա մեջ շատ կարևոր է գտնել պրոթեզիստներ, որոնք պատրաստ են, ոնց որ դուք եք ասում, անել ամեն ինչ, որպեսզի այդ պրոթեզը, որը շատ լավ պրոթեզ է լինելու, կարողանա աշխատի ամեն ինդիվիդուալ մարդկանց մարմնի հետ, որովհետև պրոթեզիստի եւ պացիենտի աշխատանքը շատ կարևոր է։ Երբ որ այդ աշխատանքը տարվում է, նույն ժամանակ դա պետք է
միասին լինի թերապիստի հետ, որը կարող է ֆիզիկալ մարզանքներ անի, որ մարդու մարմինը զգա, որ այս foreign object-ը կարող է աշխատել մարմնի հետ։ Եվ դա արդեն ցույց է տված, որ տալիս է psychologic help մարդուն, որ ինքը կարողանա հասկանա, որ պրոթեզը իր մի մասն է եւ ինքը կարող է շարունակել կյանքը։ Բայց դրա հետ համեմատ մարդ պետք է ունենա support group։ Իհարկե հեշտ է ասել, որ psychologist-ը բոլոր այդ խնդիրը կլուծի, բայց դա աշխատանք է թե ընտանիքի հետ, թե ընկերական շրջապատի հետ եւ սոլջները, որոնք իրար հետ կարող են խմբեր ստեղծել եւ մենք տեսանք դա մեր հետ մի աֆգան veteran-եր եկավ, որ հայ չէ, բայց արդեն երկրորդ անգամ էր գալի օգնելու եւ ինքը խմբեր ստեղծեց սոլջերների եւ նստեցին տղաները եւ խոսացին եւ այդ փոքրիկ խմբերի միջոցով ամեն մի մարդ կարող է տեսնել, որ ինքը կյանքի մի մասնիկն է դատավին, որտեղ շատերը ինչ-որ մի մաս կորցնելուց իրանց մարմնից, իրանց զգում են իրանց փոկված իրանց շրջապատից եւ դա է մեր նաեւ հաջորդ քայլը, ինչպես կարող ենք այս տղաներին reintegrate անել ինչ-որ մի ձևով, թե ուսման, թե իրանց ընկերական շրջապատները, թե ոնց որ դուք եք ասում ընտանիք կազմելու հնարավորությունները, որովհետեւ իրանք բոլորը այդ prime ժամանակի մեջ են, երբ որ այդ հարցերը իրանք տալիս էին իրանց միջև մեկնելու պատերազմ եւ պետք է տալ իրենց հնարավորություն շարժել այդ իրենց կյանքի the belonging, the being part of the society եւ ամեն մեկս կարող ենք դա անել տեսնելով այս տղաներին թե փողոցում թե ինչ-որ միտեղ օգնելով ինչ-որ մի ձևով թե մեր հարևաններին համար հարց տանք մեզ ինչ ենք մենք անում այսօր եւ իմանանք որ ամեն մեկս կարեւոր ենք այդ գործի մեջ Եվ վերջում ենք բազմաթիվ հերոսական պատմություններ ենք լսել բուժ աշխատակիցներից, Միացյալ Նահանգներից մեկնած Հայաստան, հատկապես կանայք, բժիշկներն ու բուժքույրերը, բուժ աշխատակիցները պատմում են, որ տղաները երբեք իրենց ցավը ցույց չեն տվել եւ անգամ հերոսաբար մեծ ցավերի պարագայում իրենց զսպել են, երբ վիրաբույժը կամ երբ աշխատակիցը կին է եղել ու դա ապշեցնում է բոլորին, մի փոքր նաև ամփոփելով մեր զրույցը փորձենք այսպես հերոսական տոն տալ այն բոլոր տղաներին, ովքեր որ իսկապես հայրենիքի համար արեցին ավելին, քան որևէ մեկը իսկապես սպասում էր կամ կարող էր անել։ Դուք շատ ճիշտ եք, ես հուզված եմ այն բանով, երբ որ մենք տղաներին ասում ենք շատ շնորհակալություն այն բանի համար, որ դուք արել եք, իրանք ասում են մենք ոչինչ չենք արել, մենք արել ենք մեր պարտականությունը։ Ես մաղթում եմ, որ ամեն մի հայ այդ ձևի մոտենա, որ մենք ոչինչ չենք արել, մենք անում ենք մեր պարտականությունը այսօր, թե օգնելով այս տղաներին, որ իրենց կյանքը կամ իրենց մարմնի մասերն են տվել, թե մեր երկրին ոտի վերականգնելու եւ դա անենք միասին, իրար օգնելով, որովհետեւ չենք կարող իրար բաժանելով դա անենք եւ այս տղաների շուրջը կանգնելով օգնենք անանել ինչ որ իրանք սկսեցին, փորձել վերադառնալ պրինցիպներին հայկական, թե ընտանիքի, թե միասին աշխատելու մեր երկրի եւ մեր ազգի բարելավման համար։ Շնորհակալ եմ այսօրվա միացման, կապի համար, ինֆորմացիայի համար ու առհասարակ այն ամենի, ինչ դուք անում եք եւ ձեր գործընկերները, փառք ու պատիվ բոլոր ամերիկահայ բժիշկներին եւ բուժ աշխատակիցներին։ Շնորհակալություն։ Իսկ հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ դուք կարող եք այցելել Eternal Nation վեբկայքը, որտեղ կգտնեք հավելյալ ինֆորմացիա կատարվող աշխատանքների, կատարված աշխատանքների եւ ապագայի պլանների վերաբերյալ։ Կարճատև դադարից անմիջապես հետո մենք կփորձենք փոխել տրամադրությունը տեսահոլովակի բացառիկ պրեմիերայի մեզ մոտ, այնպես որ հեռու մի գնացեք էկրաններից։